Վիլինքը չի ասել, որ ես տեղափոխվելու եմ։ Ես սկզբում չէի համաձայնում, բայց լավ մտածելուց հետո որոշեցի գալ այստեղ։ Ոչ նա ինձ ոչինչ չի ասել։ Ես քեզ պետք է ասեի։ Լավ մտածիր, Սեմի։ Լորենան չպետք է մենակ ապրի, նա չի կարող։ Իսկ եթե հանկարծ իրեն վածկը, եթե նրան մի բան պատահի, նրան ինչ-որ մեկը պետք է օգնի, հոգա նրա կարիքները, այդպես լավ կլինի այս ընտանիքի համար։ Մենք 1, 2, 3, 4, 5 հոգի ենք, Արտուրոն էլ 6-րդն է։ Մենք պետք է մտածենք մեր աղջիկ տղայի մասին։ Աղջիկ տղայի, Վելին այդպես է անվանում երեխային։ Տեսնում եմ արդեն շատ եք մտերմացել։ Ինչ է, բարկացած ես երևում, ինչու՞։ Սամանտա, ես կարող եմ շորջվել և տուն վերադառնալ, եթե ուզում ես։ Ինչ, ոչ, բոլորովին էլ բարկացած չեմ, շատ երջանիկ եմ։ Ես համոզված եմ, որ Վիլին քեզ շատ մեծ ուշադրությամբ կշրջապատի։ Նավարո, Նավարո, դու ասում ես, որ բարկացած չես, բայց ես տեսնում եմ, ուսով եմ հասկանում ես, թե ես ինչու եմ Լորենային ուզում այստեղ բերել, որպեսի իմ երեխայի համար լավ լինի, ինչ-որ մեկը պետք է Լորենայի կողքին լինի, մի բան լավ իմացիր, ես նրան երբեք ուրիշ աչքերով չեմ նայի, մեր միջև ոչինչ չի կարող լինել, հասկացար։ Հասկացա։ Հուսով եմ, որ դու մտածում ես մեր երեխայի մասին, հուսով եմ։ Իհարկե մտածում եմ մեր տղա աղջկա մասին, իհարկե։ Ինչ-որ բանա ինչ է, ոչ-ոչ, ամեն ինչ կարգին է, մենք ուղակի խոսում էինք։ Բարի գալուստ, իմ տուն Լորենա, բարի գալուստ։ Ես ձեզ մենակ կթողնեմ։ Ես տանում եմ Արտուրոին։ Ոչ։ Ես տանում եմ Արտուրոին։ Չես հասկանում, որ ես ասում եմ ոչ։ Ոչ։ Նա մնում է ինձ հետ։ Ոչ։ Լավ։ Արի տեսնենք, թե նա ում հետ կուզի ապրել։ Տեսնենք։ Նա ինձ հետ կուզի մնալ։ Արտուրո։ Արի այստեղ։ Արտուրո։ Բարեկամս, արի այստեղ։ Արի։ Տեսար։ Տղամարդիկ իրար կես խոսքից են հասկանում։ Քո ասածով չի լինի, դու կարող ես հանդիպել քո այդ աղջիկների հետ, ապրել նրա հետ, բայց Արտուրոին ես տանելու եմ։ Բայց լսիր, դռիր, ինձ համար հաճելի է, որ դու ուրախ ես։ Առայժմ։ Նա ուրախ է, նա շատ ուրախ է, որ մենք այստեղ ենք ապրելու, անչափ երջանիկ է։ Իմ գեղեցկուհի Նավարո։ Ինչ է։ Սեմի, Սեմի, ես շատ անհանգիստ եմ երեխայիս համար։ Ինչ է պատահել։ Ես շատ անհանգիստ եմ։ Ինչ, Վիլի, ինչ է պատահել։ Լորենան հանդիպում է մեկի հետ։ Լուրջ ես ասում։ Այո։ Հետո ինչ։ Ինչպես թե հետո ինչ։ Ես անհանգստանում եմ իմ երեխայի համար։ Լորենա, ինչ-որ մեկի հետ հանդիպելն ինչ կապ ունի մեր երեխայի հետ։ Ես չեմ ուզում, որ իմ երեխան ներկա լինի նրանց։ Ոչ, ես ավելի կարևոր բան ունեմ անելու, քան այդ հիմարությունը լսելը։ Օրինակ ինչ, մեր երեխայից ավելի կարևոր ինչ կարող է լինել։ Ալո, ինչ, Էստելան, ես ցնցված եմ Միգելի բոլոր ասածներից։ Սարսափելի է, չեմ պատկերացնում, այդ կինը մահացել է հորս գրադարանում։ Նա ատում էր ինձ, մարդասպան էր վարձել ավի անկերության աշխատակիցներից մեկին սպանելու համար։ Սեմի, ներիր, Նիկոլաս, Վելի, ես ուզում էի ներողություն խնդրել քեզնից, անցյալ օրը ես կասկած հայտնեցի քո հիվանդության վերաբերյալ, ներիր։ Շնորհակալ եմ։ Ինչ ես ուզում։ Խոսել քեզ հետ։ Հիմա չեմ կարող, Վիլի, նա մահանում է, Նիկոլասը մահանում է։